Սիրելի հայրենակիցներ, երեկվա անից մեզ լուրեր են հասնում, որ տարբեր պետական հաստատությունների ղեկավարներ, նկատի ունեմ կրթական, բուհերի ռեկտորներ, քոլեջի տնօրեններ, խնդիրներ են ստեղծում այն ուսանողների համար, ովքեր դասադուլի օրերին բացակայել են դասերից և մասնակցել են մեր ցույցերին. Այսօր ես անուններ չեմ հնչեցնում, բայց շատ հստակ ասում եմ. Մենակ դուք եք մնացել սրան ծառայելու ու սրա իշխանությունը պահելու. Խելքի եկեք, վերջ տվեք ուսանողների նկատմամբ այդ ճնշումներին, հակառակ դեպքում հերթով կգանք ձեր հետևից. Իսկ ուսանողներին կոչ ենք անում նման դեպքերի առկայությունը շարունակվելու դեպքում անմիջապես կապ հաստատեն մեր հետ և հստակ անուն ազգանով ներկայացնեն այն բուհերի ղեկավարների կամ դասախոսների անունները, ովքեր նման մեթոդներով փորձում են ճնշում գործադրել մեր արժանապատիվ հայրենասեր և հայրենատեր երիտասարդների և ուսանողների նկատմամբ։